Հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ «Հայաստան» կուսակցությունների դաշինքի աջակից և նույն դաշինքի Սպիտակ բնակավայրում գործող գրասենյակի ղեկավարը Հայաստանի Հանրապետության նախագահի Ազգային ժողովի հերթական ընտրությունները նշանակելու մասին հրամանագրի 2026 թվականի փետրվարի 7-ին ուժի մեջ մտնելուց հետո բարեգործություն իրականացնելու օրենսդրական արգելքի պայմաններում ընտրող հանդիսացող Լոռու մարզի բնակչին անհատույց տրամադրել է դրամական միջոց։ Բացի այդ, այլ անձանց հետ խոչընդոտել է նույն մարզի բնակչի ընտրական իրավունքի ազատ իրականացմանը, որը դրսևորվել է վերջինիս նկատմամբ բռնություն գործադրելու սպառնալիքով։ Какого բանը մոտդ է։ Չէ։ Կրկին թող բերի սա կրկած անկելա։ Հա, դու բան բան ես, կյոք շտին կթող։ Ա, ա, ա։ Մի բան կեր, էլ Էն տղեկն եկան, ախպեր։ Հետո։ Այդ ինչ կա այս տղեկին, ախպեր։ Հետո ինչ էր։ Սա նորմալ է։ Հա։ Հա, կամ կասեմ։ Էվա, դե շատ կթողաս։ Հա։ Էլում եկանք տենան։ Ղաչաղան ով ունեինք։ Ղաչաղան Արամը կա, տենակում ենք շուտ տալի, էլի, Վաչոյին, Վաչոյին, գեղապետին, համարը կա էնդե։ Հա, դե Գևորգին կասեմ կտա այդ համարը։ Դա եթե չէ, բանը կրկին նորայր նաստր։ Հա, ասեմ, կա։ Դե ուզեք մասնաբան անեք։ Ձեղուն կտամ այնա 65, 15 րոպե։ Հա, լավ։ Լավ, 5 եք ձեռս կրկի, դա 20, ոչ։ Ինչա՞։ 20, 5 տոկոսից։ Ինչ կար, ախպեր։ Ազիս ես ընտրությունների մարի ասել։ Հա, հենա, դե բան ենք էլ, ախպեր, կուրսի։ Ու ինչ, ում բան։ Ես ում մարեմ, գիտե՞։ Դե լասա, չգիտեմ, ասինք։ Քոչարյանի։ Հա։ Քոչարյանի մարի։ Հա, վերեմ քեզ։ Բա մենք ախպեր ենք երեք դեղ վերջի, բայց դե ասի չեմ էլ կարա զանգեմ ծեն հանեմ։ Ինչ է։ Էն որ գրեֆ իրարը շատ գոհ եմ։ Այդ մոմենտի որ կշտի շատ էլ չէի անի։ Միամիտ ասեց Արտուրան, վախնաս առեց մի բանը։ Թե չէ, հա, էն Այդ բանը դες չկա, ախպեր, ցավը տանեմ, ցավը ցավը, դու գիտես որ քու համար կայնած ենք, ախպեր, որ այդ բանն էլի որ Սա զա։ Բաց հոջան, ես նրա հետ չեմ անկապտի ներվային ընկնել մարանա, ինչ ասում ես չի հասկանում։ Ես մենակ իրան ասի, վլաստը որ փոխվի, ես քու հետ այդ վաղ կխոսամ։ Հլա տենամ հմի ում տա հիսնեսելը։ Քիվի արա որ թауր մարդ են։ Չէ, բրախեցի մարդ ջան, ներվային են գազի։ Հա, ինչ է, Ռոբի հետ էր ման գալի։ Ման բա ինչ կանեն։ Դե բան, Բուդուշի քաղաքապետն ու քաղաքապետի տեղակալն են։ Հա, այդ Արսեն ինչ աշտա, պատրոնին էլ բան եմ անը, կտամ է։ Հա, բան, հա։ Մե ոնց որ գիտես ոնց, մինեն կինա փախչեմ, չեմ ճոգը մեզ լակոտին։ Ասի, հանկարծ ու հանկարծ պատրոն Մացոյի ասածը, դու գիտես որ Մացոն ա։ Աչե խարեբ ջան, Մացոյի ասածը, Մացոն որ ասեց, всё ենա։ Դու գիտես Մացոյի ասածն իս մարդ բան ա, միշտ ամեն օր հիշեցնում եմ թուրին։ Ասում եմ, այն որ բան էր ալը Մացոն ա կայնեմ, ոչ թե ուրիշն ա կայնեմ քո կշտին։ Հա, ախպեր ջան, հա, միշտ հիշեցնում եմ։ Ռուբոն էլ ասում ա, ով Մացոյին կասի, հա, ու չի, ինձ նրա մեր կնիկը։ Ռուբոն շատ ա պիսը։ Լավ ա անում։ Դեպքի առթիվ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ և վարութային այլ գործողություններ։ Հակակոռուպցիոն կոմիտեն տեղեկացնում է, որ ընտրական գործընթացների օրինականության ապահովումը շարունակում է մնալ որպես առաջնահերթություն և ընտրական բնույթի բոլոր իրավախախտումները գտնվում են կոմիտեի ամենօրյա ուշադրության կենտրոնում, հիշեցնելով, որ ընտրակաշառք տալու և ստանալու համար նախատեսված է 7-ից մինչև 8 տարվա ազատազրկում։ Հորդորում ենք զերծ մնալ ընտրական գործընթացի նկատմամբ ցանկացած ապօրինի ներգործությունից, ապահովելով քաղաքացիների ազատ կամարտահայտման իրավունքը։